որտեղ ենք մենք երկրների մրցունակության մրցավազքում եւ ինչու։ Մեր հիմնական ուժեղ կողմերը ենթակառուցվածքներն են, կրթության ոլորտը, թույլ կողմերից են հիմնական նորարարության համակարգը, բիզնեսի կատարելագործվածության աստիճանը եւ վերջերս նաեւ վատարացումը նկատվել մակրոտնտեսական ցուցանիշների մասով, սակայն դա հիմնականում արդյունքեր մտադրված ընդլայնողական քաղաքականության ճգնաժամի հետևանքների դեմ պայքարելու տեսանկյունից։ Հայաստանում ամենաբարձր արտադրողականություն ունեցող ճյուղերը նրանք են, որոնք ունեն արտահանման միտվածություն եւ որտեղ առկա է օտարերկրյա կապիտալի ներգրավվածությունը, այսինքն դրանք են ֆինանսական միջնորդության ոլորտը, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, հանքարդյունաբերությունը, շինարարությունը։ Նմանապես ամենացածր արտադրողականություն ունեցող ոլորտներն են գյուղատնտեսությունը եւ կրթական ծառայությունների ոլորտները։ Տնտեսյան մրցունակությունը ձևավորվում է առանձին ընկերությունների մրցունակությունների շնորհիվ և չկա մրցունակ տնտեսություն, երբ առանձին ընկերություններն ունեն կառավարման ցածր մակարդակ կամ կառավարման թերի պրակտիկաներ։ Հետաքրքիր արդյունքներից մեկն այն է, որ համատարար լավ դիրքերում ենք մարդկային ռեսուրսների կառավարման առումով, այլ երկրների համեմատությամբ, բայց թերություններ շատ ունենք, ու հիմնական թերությունները դա տեղական կառավարիչների իրազեկվածության ցածր մակարդակն է։ Այսօր աշխարհում բազմաթիվ առաջընթացներ կան, կառավարման շատ առաջադեմ գործիքներ կան, որ տեղական ընկերություններում ներդրված չեն, ու իրազեկվածության մակարդակն էլ ցածր է բավականին։ Ասենք balance scorecard-ը ցուցանիշների հասակշռված համակարգը դրանցից մեկն է, որ կարող եմ օրինակ բերել, կամ ավելի պարզ benchmarking-ը։ Որն է պետության դերը, պետությունը պետք է ավելի համակողմանիորեն խթանի մրցակցությունը Հայաստանում, քանզի մրցակցային միջավայրը իր հետ բերում է կառավարման շատ ավելի արդյունավետ պրակտիկաների կիրառում ընկերություններում։ Ընդհանուր առմամբ պետական հատվածի կողմից ընկերություններում կառավարման լավագույն պրակտիկաների խրախուսման անուղակի միջոցների կիրառումը պետք է դառնա շատ ավելի բազմակողմանի։ Այստեղ անուղակի ասելով նկատի ունենք այնպիսի ձևաչափեր, այնպիսի գործիքներ, ինչպիսին է օրինակ Կենտրոնական բանկի կողմից վարկանիշավորումը, ընկերությունների վարկանիշավորումը, որը արտաքին գնահատման գործիք է եւ իր հերթին հանգեցնում է ընկերություններում կառավարման պրակտիկաների զգալի բարելավմանը։ Ի լրումն Հայաստանը պետք է նաեւ իրականացնի անդրազգային կորպորացիաների ներգրավման ավելի ագրեսիվ քաղաքականություն, հաշվի առնելով, որ վերջիններս կառավարման համաշխարհային լավագույն եւ նորագույն պրակտիկաների խրախուսման, տարածման հիմնական միջոցներից են։ Կառավարման պրակտիկայի բարելավումը պետք է լինի մասնավոր հատվածի եւ պետության համատեղ ջանքերի ներդաշնակ գործարկում, որի կիզակետը պետք է լինի արտադրողականության բարձրացումը։